Բարի երեկո։ Բաց քննարկում հաղորդաշարի տաղավարում այսօր քննարկելու ենք Ալավերդի համայնքի արչև ծառացված խնդիրների իրականացվելիք եւ իրականացվող ծրագրերի եւ գործողությունների մասին։ Իմ հյուրն է Ալավերդի համայնքի ղեկավար Սասուն Խեչումյանը։ Բարև ձեզ, պարոն Խեչումյան։ Բարև ձեզ։ Լավ եք։ Պոդքասթը նորմալ է։ Դե, քանի որ ամեն ինչ լավ է, սկսենք ամենակարևոր հարցից։ Ձեզ զգոհացնում է մեր քաղաքի սոցիալ-տնտեսական իրավիճակը։ Կարծում եմ հարցը պատասխան ունի ամբողջ Ալավերդու ազգաբնակության անունից, ոչ միայն իմ կարծիքով, որ ոչ մեկին չի կարող գոհացնել, որովհետև առավոտյան, եթե նույնիսկ աշխատանք են գնում, ապա աշխատանք են գնում միայն մանկավարժները, բժիշկները, ոստիկանները, չգիտեմ, քաղաքապետարանի աշխատողները, այսինքն որևէ արտադրության մեջ աշխատանքի, որևէ նյութական բարիք ստեղծող աշխատանքի գրեթե գնացող չկա։ Ինչ կարող է արդեն ձեր հարցի պատասխանը լինել, բնականաբար չի գոհացնում ու շատ առումով։ Անկասկած այդ խնդիրները հիմնականում պիտի բաժանել երկու մասի, ավելի շատ սոցիալական և քաղաքաշինության։ Ընդ որում քաղաքում բազմաթիվ աշխատանքներ պետք է որ կատարված լինեն սուբվենցիոն ծրագրերով, այ ինչպիսի աշխատանքներ են կատարվել, իրականացվել։ Ուրեմն վերջ տարիներին գիտեք ոչ միայն սուբվենցիոն ծրագրերով, այլ նաև բնապահպանական ծրագրերով կարելի ասել, որ միջին կտրվածքով շատ մեծ ծավալի աշխատանքներ են իրականացվել, եթե դա համեմատական վերցնենք տարբեր տարիների համեմատությամբ։ Պայմանական թեկուզ հենց 2021 թվականին աննախադեպ սուբվենցիոն 370 միլիոն, ներողություն բնապահպանական 370 միլիոն գումար ենք ունեցել։ Սա ինչ-որ վերագրել ինձ կամ ինչ-որ մեկի թիմի աշխատանքի միայն ճիշտ չի լինի, արդար չի լինի, որովհետև դա կապված է լինել, ասենք, բնապահպանական գումարների հետ։ Այս տարի նույնպես, ընթացիկ տարի նաև աննախադեպ էր նրանով, որ մենք նախատեսել ենք շուրջ 110 միլիոն սուբվենցիոն ծրագրային ներդրումներ, որոնք հիմնականում նախատեսված են եղել միայն Ալավերդի քաղաքի համար բազմաբնակարան շենքերի տարիքների վերանորոգում, ջրագծերի, այդվում խմելի և ոռոգման ջրերի, որոնք իրականացվել են միայն գյուղական թաղամասերում և իրականացնում են հիմա ընթացքի մեջ են, և ցավով կարող եմ նշել, որ ամենամեծ ծրագիրը, որտեղ մեր ներդրումը 50 միլիոն դրամից ավել էր և ընդհանուր ծրագրի արժեքը շուրջ 147 միլիոն դրամ էր, դա տուֆապատ ճանապարհների կառուցումներ, չեմ կարող պատճառով կամ մեկնաբանություն ասել ինչու, բայց երեք անգամ դրվել է մրցույթի և ոչ մի անգամ մասնակից չի եղել, որով նախատեսված էր, ասենք, տարիների ընթացքում չլուծված և, այսպես ասեմ, ծառացած մեծ խնդիր, դա մեր դիահերձանի ճանապարհն էր, որպեսզի ալավերցիների համար ավելի հասանելի, հասկանալի լեզվով ասեմ, դա մեր Էնգելսի սեփական տներ տանող այդ պատմական ճանապարհն էր, որ այդպես էլ մինչև հիմա խնդիր է մնում, այսինքն ժողովրդը կարա մտածի, մենք չենք տեսնում կամ միջոց չենք ձեռնարկում, դա մեր թուրքմենների ավելի շատ Միկոյան փողոցից իջնող այդ դեպիսանային հատվածից իջնող այդ կտորի փողոցներ և պատմական աղբյուր գնացող կամ ժողովրդի լեզվով ասած միլի գնացող ճանապարհներ։ Ցավում եմ ամենամեծ սուբվենցիոն ծրագիրներ, բայց չկարողացանք իկատարածել ոչ թե գումարի բացակայության, այլ ուղղակի հայտերի չներկասման պատճառով։ Այս տարի մեր նաև բնապահպանականով ամենամեծ և ամենակարևոր ծրագրերից մեկը նորից տանիքների վերանորոգումներ, վերջնականապես ամսվա վերջին մինչև դեկտեմբերի 15-ը արդեն լուծված կլինի, որը նորից տարիների խնդիր էր, Էնգելսում թափվող գոյուղաջրի հատվածն են կարողացել լուծել, որ ինքը շատ մեծ խնդիր էր, հիմա գիտեք աննախադեպ ծավալի մայթերի աշխատանքագնում, այս 4-5 տարվա հետևողական նույնիսկ կարելի ասել դեռ արտավասուրենիչի ժամանակից էր այդ մայթերի վերանորոգումը սարահարթում եղավ, հետո Կարեն Սերգեյիչի ժամանակ եղավ այդ շարունակական ծրագրերը, այսինքն հետևողական, որպեսի չլինի, մեկը սկսում է մյուսը կիսա թողում իր գաղափարախոսությունը, հա, եթե ուշադրի լինեք, արդեն Սարարթում լուրջ ծավալի է, քաղաքի Թումանյան փողոցը մի կտորով ամբողջությամբ մինչև Քարի կամրջից դեպի Կախոյան փողոց ասեմ, կամ մեր ճալի հատվածը նորից երկկողմանի ավարտված է, ընդեղ վերևի փողոցը որոշ դեպքում, ու քաղաքապետանից կարելի ասել մեր լեզով շեք կռուգից հասկսած մինչև եկեղեցու մոտը ավարտված գրեթե, ակորում ունենք լուրջ ծավալի դեպիսանային գնացող ունենք,
հաղպատում հենապատերի լուրջ վերականգնման ծրագիր իրականացում, չեմ ուզում թե մանրամասը բոլորը թվեմ, բայց թվական մենք իհարկե նախատեսել ենք նման մանրամասն տեսակ հարցերի շարան, բայց այնքան գերեզիկ ներկայացրեցիք, որ ուղղակի ես կուզեի նորից անդրադառնանք մի շատ կարևոր բանի, որ ռելեֆի առումով մեր քաղաքը բավականին ցակուցիր կարգավիճակում է եւ մեծ ու փոքր թաղամասեր կան, որոնք ավելի շատ խնդիրներ ունեն եւ ճանապարհային եւ այլ խնդիրներ, կոնկրետ մոտ ժամանակներս նախատեսվում է Engels-ի, այ ասեցիք, սեփական տների սարի թաղ կոչվողի հատվածի համար, կոնկրետ բացի ճանապարհը կամ հենց ճանապարհը ակնկալիք կա, որ մոտ ապագայում ինչ-որ փոփոխություններ կլինեն կառուցման, չգիտեմ, միանշանակ կլինեն, այնպես չի, որ այս ծրագիրը 3 անգամ մենք մրցույթի դրինք եւ որևէ մեկը չհաղթեց, դա պայմանավորված էր մեր ցանկությամբ կամ խնդրի ոչ կարևոր լինելով։ Ես ուղղակի կարող եմ դա մի փոքր ասել, որ դա հիմնականում պայմանավորված էր ընդհանրապես Հայաստանում տուֆապատ ճանապարհի քանակներով, այսինքն շինարարների հետ, որոնց հետ փորձում ես բանակցես, որ ինչու չես մասնակցում, միգուցե խնդիր կար, ավելի շատ քարի ձեռքբերման խնդիր կար, այսինքն եթե որևէ փոքր համայնքում, ես չեմ ուզում անուններ տամ, հա, որ հանկարծ ինչ-որ որևէ մեկի ծրագրի վրա ստվեր չգցեմ, եթե մի փոքր համայնքում առաջեշտ ընդամենը 5000 քար կամ 10000 քար այդ փողոցը կառուցելու համար մեր 80000-ից անցնում էր, այսինքն եթե մեր պատկերավոր ասեմ, առնվազն մոտորապես մի 100 եւ 120 մեծ բեռնատար մեքենա միայն քար էր, այսինքն ֆիզիկապես այդքան քարը ուղղակի գնելը խնդիր էր դարձել, բայց ասենք օրինակի համար, եթե մենք չենք կարողացել ճանապարհի հարցը լուծենք, դա չեր ենթադրում, որ մենք նաեւ լուսավորության հարց չենք ձեր ասած սարի թաղում լուծել կամ ընդհակառակը թուրքմենների թաղամասում, այսինքն մենք փորձել ենք, գիտեք, կա խնդիր, չենք ասում, բայց գիտեք, մենք չենք կարում այդ փողոցն ամբողջությամբ սարքել ու չենք անդրադառնա, եթե այսօր կարողանում ենք լուծել նրա պայմանական եմ ասում լուսավորության խնդիրը, մենք լուսավորության խնդիրն այսօր լուծում ենք, վաղը կարողանում ենք լուծել մայթի խնդիրը, դե ժողովրդական մի լավ ասված կա, Մոսկվան էլ մի անգամից չի կառուցվել, մենք էլ որ մեր տները կառուցում ենք, առաջ պատերն ենք դնում, հետո տանիքն ենք դնում, հետո ավելի կոմֆորտի մասին ենք երազում։ Շնորհակալություն, պարոն Խեչումյան, բայց ելի Ալավերդի քաղաքի համար այսօր խնդիրների խնդիրը հիմնականում համարվում է աշխատատեղը։ Մենք բոլորս, բոլորովին վերջերս անընդհատ լսում ենք ադամանդի մշակման արտադրամասի մասին, ինչ եղավ այդ արտադրամասը, թե չի լինելու դա, մի խոսքով։ Իրականում չեմ կարող հայտարել կլինի թե չի լինի, ես ամենայն դեպս կարող եմ ձեզ վստահեցնել, որ Ալավերդի համայնքի ընդհանրապես որպես տեղական ինքնակառավարման մարմին, որտեղ ներառում եմ Ալավերդու ավագանու ինստիտուտը, մենք ոչ միայն ողջունելով ենք ընդառաջ գնացել գաղափարախոսությանը, այլ ամբողջությամբ գերգապած սեփականատերերը կարող են փաստել, կամ եթե ես սխալ ասեմ, նաև ուրախ կլինեմ ինձ ասեն, որ ես սուտ եմ խոսում, բայց մենք նույնիսկ առաջարկել ենք, ասենք, մեր կացոսկ թաղամասի կամ դեպետ թաղամասի մակապարտեզի շենքը շուկայականից մի քանի անգամ էժան, նույնիսկ տարա գրաֆիկ վճարելու կամ այսպես ասած, որ մենք ինչ որ բնական ներողություն, ինչ որ համայնքային ռեսուրս ունենք, առաջարկել ենք, առաջարկել ենք մեր քաղաքապետանում սենյակ, որտեղ իրանց աշխատողը կա, թեկուզ հենց գործատուների հարաբերությունը կկարգավորի, ովքեր կդիմեն աշխատանք կուզեն այդ մարդկան ցանկացած առումով, հիմա նաև բանակցային փուլում է ինչ-որ անշարժ գույքի մակարդակում ինչ-որ շենքի, որքանով որ ես ինֆորմացված եմ, իրանք նաև ուզում էին նախկին ալբանդյան դպրոցը, հիմա չգիտեմ ոնց ասեմ, ընդեղ էին ուզում, որ միգուցե նաև շինարական ամրացման աշխատանքներ ընդեղ լինեն, ես ինքս առաջարկել եմ որպես էլի պետական գույք Բաղրամյան թաղամասի, հա, նախկին են ծննդատան շենքը, որ էլի պետական սեփականությունը հանդիսանում եւ իր, գիտեք, ադամանդի արտադրությունը, դա ինչ-որ սենց ինք սպեցիֆիկ արտադրությունը անվտանգության տեսակետից, չգիտեմ, իր մոտ վիբրացիոն, այսպես ասած, մեքենաներ են աշխատում, որոշակի պարամետրեր կա, որի հետ դու պետք է հաշվի նստես, չես կարա մարդին բան առաջարկես, որ պետք չէ, էլի։
Արդեն իրանք Ալավերդուանուն ուզել են, մենք համաձայնությունը ես տվել եմ, որ Ալավերդուանուն օգտագործեն, արդեն իրավաբանական հանձնարարվել է, պատասխանատուներ կան, իրանք ծրագիրն անում են, մենք ինչքան որ հնարություն ենք, մի բան էլ մեր ուժերից ավել աջակցում ենք եւ այսպես ասած Աստծո կամուկ հավատում ենք, որ իրենք կարող են։ Աստված, Աստված հաջողությամբ լինի։ Նաև մի շատ կարևոր բան կա, որ նաև աշխատատեղերի ավելացման խնդիր կարող է առաջացնել, այսինքն խնդիրը կարող է լուծել, եթե ասենք Ջիլիզայի ճանապարհը բարեկարգվի եւ իհարկե գիտեք այնտեղ Մադան Լալբարի հատված, որը կարող է բավականին մեծ նշանակություն ունենա այցելուների, ասենք հանրապետության, այո։ Եվ խնդիրը հիմնականում բոլորս էլ գիտենք, որ կապված է Ջիլիզայում այդ սահմանային սահմանապահ խնդրի հետ, որ փաստաթղթեր են պետ լրացուցիչ, մեր իշխանություններին դիմել եք, կարող են արդյոք ինչ-որ փոփոխություններ մտցնել։ Իրականում ես ձեր կարծիքը կիսում եմ, որ եթե ընդհանրապես այսպես որևէ համայնքի, որևէ իրավաբանական անձի կապ չունի, վերլուծություն ենք անում իր ուժեղ և թույլ կողմերը, մեր համայնքի համար ամենաուժեղ ռեսուրսը, ամենաուժեղ կողմը, որ մենք ունենք, դա տուրիզմն է։ Այս տուրիզմը ինքը ենթադրում է պետական աջակցության մակարդակում, ոչ բիզնես միայն ներդրում։ Այսինքն, երբ որ պետական այրը որոշում է կայացնում իր համայնքը զարգացնել տուրիստական ուղղությամբ, այստեղ խնդիրը գրում է միայն ինֆրաստրուկտուրաների զարգացման, այսինքն դու որպես համայնքի պատասխանատու զարգացման, այսպես ասած, կոյուղի, ջրագիծ, էլեկտրոմագիստրալ և ճանապարհներ կառուցելն է։ Հիմա մենք Ջիլիզայի ճանապարհում բոլորս է գիտենք, որ ինքը ամենայն դեպս այսօր ամենալավ գրունտային ճանապարհներից մեկն է, մինչև Մադանի հատված մենք ունենք ասֆալտապատ շատ որակյալ ճանապարհ, շատ ավելի լավ, քան ասենք Սարարտի ճանապարհը։ Եվ ընդդեմից գրունտային ճանապարհ ունենք շատ ավելի լավ, քան ասենք ենթադրենք Ծաղկաշատի կամ Կաչաշկուտի ճանապարհը, այսինքն ճանապարհ ինֆրաստրուկտուրան ինչ ամենամաքսիմումն է, ինչ որ սպային կարող ենք ունենալ։ Այստեղ կա ինձ համար ամենակարևոր մեր երկրի պետականության անվտանգության խնդիրը, ինչքանով որ մենք լավ երազանքներով ենք այդ ծրագրին նայում, կարող են ծնվել տականքներ, որոնք ուզենան օգտվել մեր այդ վիճակից։ Հիմա մենք աշխատում ենք, որ մենք եթե որևէ տուրիստական կազմակերպություն պայմանականորեն կցանկանա իրականացնել տուրիստական արշավ, ասենք Խուճապի վանք, Չախալաբերդ, կապ չունի նրանք որտեղ են ուզում, ես որպես պետական, այսպես ասած, պատասխանատու պատրաստ եմ իրենց հայտերը միջնորդավորված, այսպես ասած, վստահեցած աջակցենք, որ որևէ խնդիր չդառնա, որ վաղը մյուսօր որևէ կազմակերպություն տուրիստական հայտարարի, որ ես ուզում էի խումբ տանեմ, չկարողացա։ Բայց կրկնում եմ, դա մեզ համար ամենակարևորը, դա մեր անվտանգության խնդիրն է։ Այսինքն դեռ սահմանային շերտը եւ այդ սահմանային շերտը ենթադրում է նաեւ օրենքով կարգավորման շրջանը։ Անկախ մեր որոշումներից պարտավոր ենք այդ որոշումներն ընդունել օրենքով։ Շատ բարի, պարոն Խեչումյան, ինձ նաեւ հետաքրքրում է, քանի որ Ջիլիզան, Կաչաչկուտը, Ծաղկաշատը մեր համայնքի մաս են կազմում, գյուղերի իրավիճակին դուք որովհետեւ Քաջատեղյակ եք եւ կուզենք մի քիչ, եթե հնարավոր է, ավելի մանրամասն ներկայացնել գյուղերի կոնկրետ Ջիլիզայի ներքին խնդիրները, Կաչաչկուտի ներքին խնդիրները, որպեսզի նրանք մեզանից կտրված չեն, մենք գիտենք, որ աշխատում ենք, կուզենք իմանալ։ Ուրեմն հավանաբար եմ ձեր ասած երեք գյուղերի կամ երեք մեր վարչական բնակավայրերի ազգաբնակության գրեթե 90 և ավելի տոկոսի անունից կարող եմ ասել, որ այդ գյուղերը հիմնականում ունեն ճանապարհի խնդիր առաջնային, երբ որ իրենց ասում ես իրենց համար ճանապարհն է, բայց կա նաև դաշնամիջյան ճանապարհների խնդիր, այսինքն հիմա միգուցե Ալավերդու համայնքում ու քաղաքում նստած մարդու համար ես միշտ անհասկանալի բան եմ ասում, բայց հիմա ասենք Կաչաշկուտի Սարի ճանապարհն էլ այն խնդիրը, որովհետև երբ որ խոթարկները օգտագործման ես գնում, ինքան օգտագործելի է դառնում խոթարկը, որովհետև այդտեղ մեքենա չի աշխատում, օրինակ եմ ասում, դա վերաբերում է նաև Ծաղկաշատի, նման խնդիրներ ունեն, ասենք երբ որ մենք ասում ենք ճանապարհ, ես որպես համայնքի ղեկավար չեմ հասկանում, մինչև գյուղ հասնելը ես հասկանում եմ, եւ գյուղամիջյան եւ դաշտերի, դաշտամիջյան ու սարերի ճանապարհները։ Երկրորդը ձեր ասած երեք համայնքում էլ մենք ունենք խմելուջերի խնդիր, որովհետև ի տարբերություն մնացած մեր գյուղերի չկա կենտրոնացված վիոլաջրի կամ աքարակի, այսպես ասած,
ջրի մենք այնտեղ օգտվում ենք մեր բնական աղբյուրներից, իսկ այդ բնական աղբյուրները հասկանալի է, մենք պետք է ունենանք համապատասխան հնարավորությունները, որպեսզի ջուրը հավաքենք եւ որակյալ ջուր հասցնենք։ Ջրի խնդիրն է եւ ջուրն էլ է երկու մասից բաղկացած, քանի որ մենք այնտեղ ոռոգման ցանց չունենք եւ ոռոգման արարժություն չունենք, կա ջրի արբիացման այլ տարբերակ, ասենք սարերում ունենալ խմոցներ, սարերում ունենալ, ասենք սարվորների համար ջրային ռեսուրսներ։ Հիմա այս տարի 66-ն ծրագրով այդ խնդիրը գրեթե եթե չասեմ էլ ամբողջան, ապա 90%-ից մինչև սահմանում կլուծենք, այսինքն դրանից ենք ազատվենք։ Եվ իհարկե ամենացավոտը նորից աշխատատեղերի խնդիրն է, նորից ասենք գյուղմթերքի վերամշակման, գիտեք մարդիկ հալա ունի ասենք 20 կով, այդ կաթի վերամշակման, կաթը վաճառելու այդ տարածության մեջ դա արդեն խնդիր է, այսինքն նաև նմանատիպ խնդիր կա կարևոր։ Քաղաքական քաղաքապետարանին պատվիրատված է նաև լիազորություններ քաղաքի մշակույթին վեր կանգնելու, նրա կյանքը ակտիվացնելու, այդ ուզեի կոնկրետ մշակույթի մասին ինչ կարող ասել, նա որ այսօր ամենակարևոր խնդիրներից մեկն է հանրապետության հակարտակը, գիտեք ինչի համար եմ ասում, ազգին ոգեշնչելու խնդիրը մշակույթի վրա է դրված։ Սամվել ջան, ես ցավում եմ, բայց մեր նման բոլորը չի, ազգաբնակության միգուցե նաև 20%-ը չի մտածում, որովհետև մշակույթը ամենայն դեպս արժևորման համակարգի համար է եւ ազգի գոյատևման համար է, ընդհանրապես ազգի տեսակը պաշտպանելու առումով է։ Յուրաքանչյուրը լավերցի, յուրաքանչյուրը բառս իրական իմաստով ամենամեծ հպարտությամբ կարող է իր մշակույթի մասին եւ մշակույթի պահպանության ներդրման մակարդակով խոսել Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում, որովհետեւ նման ռեսուրսներ, նման միջոցներ, որ մենք ծախսում ենք, որպեսզի այդ մշակույթը պաշտպանենք, որևէ համայնք իրան նման բան թույլ չի տալիս։ Պայմանականորեն ես կարող եմ ձեզ վստահեցնել, որ Հայաստանի Հանրապետությունում եթե 3 մեծ քաղաքները Վանաձոր, Գյումրի եւ Երևան անենք, բացառիկ քաղաքա, որ իրան հնարավորություն, այսպես ասած, իրան թույլ է տալիս թատրոն պահել, որ իրան թույլ է տալիս շողգործիքներ պահել, որ իրան թույլ է տալիս 2 գրադարան պահել, նման քանակի մշակույթի կենտրոններ, հիմա որպես ես ասեմ, մենակ 3 հատ մշակույթի կենտրոն ունենք կամ մշակույթի տուն ունենք Ալավերդում, ներողություն համայնքի տարածքում, որոնք շատ մեծ են, եւ 4-րդը Հաղպատում էլի ունենք, որտեղ ես 3 մեծ են, որը պաշտպանում են Աքորի, Սարահարդ եւ Ալավերդի, եւ գումարած Հաղպատը, որովհետեւ Հաղպատում են ենք պահում, հատուկ հաստիքով ենք պահում, այնպես չի, որ ուղղակի շենքն ենք պահում, ու այս ամեն ինչը ռեսուրսները փողեր են, որոնք մենք ծախսում ենք, բայց հանրության համար ինքը օգտակար գործողության գործակցում միայն մշակույթային է, միայն հոգևոր է, այսինքն երբ որ դու մարդի տանիքը կաթում ես, կամ երբ որ ինքը քայլելու ճանապարհ չունի կամ սոցիալական խնդիր ունես, խնդիրը տեղափոխվում է, կամ ես ձեզ մի հատ օրինակ կարող եմ բերել, չստացվի որ ես ձեզ գովասանքի խոսքեր եմ ասում, այն մշակույթային միջոցառումները, որ տարվա կտրվածքով կատարվում է Ալավերդում, խնդրում եմ համեմատեք Հայաստանի Հանրապետության մնացած քաղաքներում, մենք նույնիսկ մշակույթապաշտպան գործողություն ենք անում ոչ թե Ալավերդի համայնքի համար, այլ ամբողջ Հայաստանի Հանրապետության համար, հարց տանք յուրաքանչյուր պաշտոնյայի ամենահին թատերական փառատոնը, որ համայնքն է պաշտպանում։ Իսկ սա գումարը բարձրահասակ ծառերի խնդիր կա այսօր քաղաքում, եւ կուզեի մնալ կոնկրետ ինչ աշխատանքներ են տարվում դրանց կտրելու, դրանց մշակելու համար։ Իրականում շնորհակալ եմ, շատ լավ հարց է, այսօր մեր համայնքի համար շատ տեղին հարց է, ինքը ես այսպես կարող եմ ձևակերպել, որպես հիմնախնդիր, ընդհանրապես կանաչապատման խնդիր ունենք լուրջ, որը պայմանավորված է նաեւ մեր համայնքի ռելիեֆով, այսինքն եթե գնում ես որևէ համայնքներ, մեզ շատ գեղեցիկ կանաչապատ տարածք ունենք, ըստ էության նայում ես մենք շատ ծառեր ունենք, բայց ոնց որ հախուռն է, հստակ կանաչապատման խնդիր ունենք։ Դրա մեջ ամենակարևորը հետևյալում է, որ այն ծառատեսակները, որը նախկինում օգտագործել են, ես չեմ ուզում քննադատաբար նայեմ, նույնիսկ ուսումնասիրել եմ, պարզվել է, որ ստալինյան ժամանակահատվածից հետո ընդհանրապես սովետական միությունում կանաչապատման քաղաքականությունը տրվել է այն ծառերին, որոնք արագաճյուղ են, հիմնականում դա բարդի տեսակներն են, բայց որևէ մեկը չի տվել դրա, այսպես ասեմ, բնապահպանական կամ չգիտեմ այլ գենհատականը, որ դա ինչ հետևանք հետագայում կունենա։
ցավում եմ, բայց այդ բարդիները, որոնք որ շատ արագ, այսպես ասած, աճել են, կանաչապատել են քաղաքները, երկակի վնաս են տվել։ Նախ նրանց արմատները հիմնականում ճիշտ չեն ընտրել, միգուցե տեղերը հիմնականում կոյուղիներ են խցանում ու շատ մեծ քանակությամբ, որը մեզ համար խնդիր է, այսինքն կոյուղին բացելու համար ժողովուրդը տեսնում է, որ մի հատ կոյուղի ապ չկարացին մի ամիսա բացեն, չնայած մեր գործը չի, բայց օրինակ են բերում։ Հա, երբ որ դու բացատրում ես, որ այնտեղ մի ամբողջ բարդ ու արմատներ հանել է, սա մեկ խնդիր է, երկրորդը հիմնականում տնկվել էին հատվածներում, երբ որ մանավանդ սարարտի ճանապարհ է ձեզ, օրինակ փողոցի մասին է խոսքը, երբ որ ասֆալտն ու մայթն ամբողջությամբ վերև է հանել, սա երրորդ խնդիրը, եւ երրորդ, որ ամենավատն է, ինքը տեղով խնդիրը, այսինքն մենք բարդիներ ունենք, որոնք մոտ մի 30 ավել մետր բարձրություն ունեն եւ բնակելի շենքերի հայաթում են, այսինքն նրա աստված ոչարած, այսպես ասած, ջարդվելը քամիների ժամանակ կարա եւ նյութական լուրջ վնաս տա, մի ամբողջ շենքի տանիք փչացնի, եւ ամենացավատը կարա նաեւ տա առողջապահական կամ կյանքի վտանգ։ Հիմա մենք հաշվարկել ենք, ունենք 211 ծառ, որոնք ոչ թե դրանք այդքան էլ մեր համայնքում, այլ դպրոցների, մակապարտեզների, երաշտական դպրոցների կամ բազմաբնակարան շենքերի հայաթում էին, այսինքն մեզ համար ավելի մարդաշատ վայրերում էին։ Ասել էր հետաքրքիր, մի քանի անգամ մրցույթի դրինք չիրականացված, բայց փարքասո երրորդ անգամ իրականացվել է, հիմա մենք սկսել ենք։ Հիմա սկսել ենք, տեսած կնենք, գրեթե Ալավերդու ներքևի հատվածն ավարտվել ենք, հա, գրեթե, միգուցե վաղը կամ մյուս օրն ավարտենք ու բարձանանք Սարարտի հատվածը, ստեղ 211, ինչ-որ սենց մշտենջանական թիվ չի, որ դա այնց ավել չեն գտել, ու ընդհակառակ ես համոզված եմ, որ առնվազն 250 ծառին մոտիկ մենք գիտեք, էդ էլ հատ էլ չի, կխնդրեմ, որ բառը ժողովուրդը չմտածի, եթե դենք, դա 4.5 մետր բարձրությամբ, դա նորմատիվն է, որ մենք, այսպես ասած, հա, ինքը սանիտարական հատման նման մի բան է, ծառը չեն կտրում, այսինքն իրան ետում ենք մեր լեզվով ասած, և ենթադրում ենք ավականու անդամների հետ էլ եմ զրուցել, որ այս փուլը ավարտելուց հետո որոնք ամենավտանգավորները դուրս կգան, մենք այսպես ասած կհանգստանանք, որ կյանքի առողջության հետ կապված խնդիր չունենք, միգուցե գարնանը նորից մինչև կանաչելը ծառերի երկրորդ փուլ իրականացնենք, այն ծառերը, որոնք տեսադաշտից բաց ենք թողել։ Ես իրականում շնորհակալ եմ մեր ազգաբնակցությունին, շատ լավ արձագանքել, արդենք ցանկացած աշխատանքի մեջ թերություն կա, ցանկացած աշխատանքի մեջ բաց թողում կա, ծառեր ունենք, որ չենք նկատել, կամ այդ մեկը կտրել ենք, հետո ենք տեսել, որ նայելա խանգարում, ազգաբնակցությունը այս առումը մեզ հետ շատ ինտենսիվ աշխատել է, մինչև հիմա էլ, այսինքն եղել է, որ իրանք իրանց ուժերով ինչ-որ մեկի պատիժ գամբին, ինչ-որ մեկի ավտոտնակին, մեկի ինչ-որ սենց բաների խանգարել է, իրանք մեզ հետ անընդհատ աշխատել են ժողովրդը, հիմա էլ անընդհատ մեզ հուշում են, օգնում են, որ այստեղ էլ մնաց, այնտեղ էլ մնաց, լավ կլինի են, մեկն էլ անենք, ես պատրաստ եմ, մեզ մեկը կտրենք, երկու հատ ինչ-որ տնկենք վաղը, շատ ինտենսիվ աշխատում են, որի համար հատուկ շնորհակալություն եմ ուզում ասեմ մեր ազգաբնակցությանը։ Բարի պարոն Խեչմյան, մեր ժողովրդին բավականին անհանգստացնող եւ ուզող մի հարց էլ կա, թափառող շների հարցն է, որը գիտեք, որ նաեւ ահազանգում են տարբեր ատյանների, տարբեր մարդկանց, Սարահարթում երեխաները նույնիսկ տնակներ են կառուցում, հացավորում, պահում իրենց, նայում։ Այդ քաղաքապետարանը կոնկրետ ինչ, որ ծրագիր նախատեսում է, որովհետև վտանգավոր է, դուք ինքներդ լավ գիտեք, դրանց ոչ ստուգում կա, ոչ հսկողություն կա, ինչ է նախատեսում քաղաքապետարանը։ Ալավերդու համայնքապետարանը հավանաբար այդ առումով կլինի բացառիկներից, որով դրա ուրեմն դրական մասի վրա լուրջ աշխատանք է իրականացել, այդ կտորի Շամուրազյան, մեր ընկեր Շամուրազյան Զավենն էլ, Վարուզյան Արթուրն էլ, այդ կտորը մեր իրավաբանն էլ, նույնիսկ ուրեմն դրական նախաձեռնության նման հանդես ենք եկել, որ ինչ ձևով կարգավորվի, որովհետև ինքը այսօր ամենաչկակավորված իրավական ոլորտներից մեկն է, և մարդ, որը պատասխանատու է կոնկրետ թափառող շների համար, որպես այդ ձևը իրավականորեն չկա, այսինքն նույնիսկ բարդ ասել, դա թափառող շուն է, թե ինչ-որ մեկի շունն է։ Հիմա սա երկու լուծում ունի, համար առաջի դա իրենց գիտեք, որ տեսած կլինեք մեծ քաղաքներում, մասնավորապես Երևանում, երբ որ իր ականջի վրա, հա, շան ականջի վրա համարակալված է, և հստակ բոլորս գիտենք, որ ինքը վտանգ չի ներկայացնում, հա, չեմ ուզում մանրամասը բացատրեմ, բայց համենայն դեպս ինքը ենթադրվում է, որ այդ շունը, այսպես ասած, այդ վնասազերծման
եւ չվերարտադրման պրոցեսով անցած շունը։ Եվ կա երկրորդ պրակտիկան, որը որպես կանոն օգտագործում են, դա, այսպես ասած, շներին հավաքում են հատուկ ինչ-որ միջավայր են ստեղծում, որովհետեւ գիտեք, այսօր մենք ունենք նաեւ կենդանասերների միություն, շունսերողների միություն, իրավական կարգավորում շանը սպանելը շուրջ 2 տարվա, մոտավորապես 2 տարվա ազատազրկում է ենթադրում, այսինքն այս ամեն ինչը նաեւ կարգավորվում է այս երկրորդ հատվածում։ Սանցից 2-ի յուրաքանչյուրն է շատ թանկ հաճույք համայնքի համար, մասնավորապես 3-րդը։ Առաջինի դեպքում խնդիր ունենք, որ մենք մի քանի անգամ աշխատել ենք Հայաստանում, որքանով որ գոնե ինձ հայտնի, մեկ կազմակերպություն կա, որը շները այս պրոցեսով զբաղվում, այսինքն երբ որ բռնում է, վնասազերծում է, իր սրսկումներն իրականացնում է, ամենայն դեպքում է տանասնապահական մասը իրականացնում։ Իրանց հետ մի քանի անգամ անձամբել եմ զրուցել, իրանք ֆիզիկապես նույնիսկ Երևան քաղաք չեն կարող բավարարել։ Երկրորդը մեր ակտիվիստներից, երիտասարդ ակտիվիստներին, հիմա չեմ ուզում անուններ տամ, բայց իրանց հետ շատ լավ համագործակցություն ունենք, նույնիսկ շունսիրողների միությունից են եկել, կհիշեք, որ մի անգամ նույնիսկ ամառվա սեզոնին հիվանդությամբ տառապող շներ կային եւ այլը, մենք անալիզներ ենք վերցրել, փորձել ենք օգնել ենք, այդ իրանք եկել են, հիմա գալիս է այդ շունը պահելու պրոցեսի վիճակը։ Այս առումով ինքը հասկանալի է շատ թանկ հաճույք, որովհետև մեկ շան համնում մեկի մասին չի, ասենք շատ շների համար ինչ որ փոքր, այսպես ասեմ, գազանանոցային միջավայր եւ այդ ամեն ինչ խնամող եւ այդ ծախսերը առաջում մենք այդ մասով ենք աշխատում, որովհետեւ այն առաջի մասը լավ չի իրականանում, ծառայությունը չենք կարող գնել։ Նույնիսկ ֆինանսական միջոցները ենք առանձնացել, սա ֆինանսների հետ կապ չուներ, փորձում ենք այսօր, չասեմ ֆինանսական խնդիր չունենք, բայց առավել քան երբեմն լավ ենք զգում ֆինանսապես մեզ։ Չկարողացանք ճարենք, հիմա մնում է երկրորդը, բայց երկրորդը կերկնում ինքը միշտ թանկ հաճույք, ու ստեղ ազգաբնակության աջակցության կարիքն ունեմ, առանց խնդրանքով էլ դիմում եմ, ստացվում է, որ գնում են գյուղերից ինչ-որ փոքր շնիկներ, հա թուլաներ են բերում, թաղամասն սկսում է սիրել, պահել, միշտ մեծանում է, պահելը դժվարանում են, սա նաև վերաբերում է գյուղական համայնքներին, ի սկզբանե իրանք այդ շները բերում են, պահում են, բայց դե ցավում եմ, ներողություն եմ խնդրում, ես էլ ունեմ շուն, ինքը դառնում է քո ընտանիքի անդամը, հոգատարություն է պահանջում, մի երկու ամիս մինչև մեծանալը մենք չհեշտ ալում իրան պահելը, խնամելը եւ այլ, հենց մինչ մեծանում է դուրս են թողում, այսինքն ազգաբնակությունը ես առումով ես չեմ ասում ինքը այդ շանը վնասազործելու առումով աջակցել, ընդհակառակն էլի, եթե ինքը գոնե շուն ունի, այդ շանը չուզենը հասարակության հաշվին պահի։ Հա, հասարակության 70-ից 80% բողոքում է շների առկայությունից եւ ուզում է, որ ինչ-որ ձեւ այդ խնդիրը լուծի։ Այն մնացած 10-ից 20% ընդհակառակը, եթե դու նույնիսկ, չեմ ուզում նորից անուններ տամ, նշանավոր դեպքեր ունենք, որ այդ շանը երբ որ վնասազերծել են, ամբողջ թաղամասը ինչ-որ ոտի է կանգնել, բայց ես տեսնում եմ անձամբ առավոտյան միջի առավոտ շուտ միջի արթնացնեիք, ով էլ դուրս գա քաղաք, կտենա, որ այդ խնդիրն իրականում լուրջ է, դպրոց գնացող երեխայից աշխատանքի գնաց տիկնոջից հետ վախելով, շան հարցակումի վտանգով գնում է, բայց ես ուղղակի, այսպես ասած, հայցում եմ մեր ազգաբնակության, այսպես ասած, հանդուրժողականությունը, որովհետև խնդիրն իրավական կարգավորման անհրաժեշտություն ունի, թե չէ եթե կա այդ կազմակերպությունով կարագը հավաքի տանի, մենք այսօր պատրաստ ենք վճարել։ Արժե պարոն Խեչմյան, տեղի ունեցավ իշխանափոխություն ձեր քաղաքապետ դառնալու ժամանակ, համայնքի ղեկավար, ինչպիսին են ձեր հարաբերությունները ներկայիս իշխանությունների հետ, շատ հետաքրքիր է։ Մեր հարաբերությունները բոլոր ժամանակներում պետականամետ եմ, ես բոլորն էլ երևի փոքր քաղաքա, բոլորս էլ իրար ճանաչում ենք, ի վերջո ես պետականամետ մարդ եմ եւ ցանկացած խնդիր, ցանկացած որոշում, ցանկացած գործողություն, որը հանուն Հայաստանի Հանրապետությանը, որը հանուն Ալավերդուա, որը հանուն որևէ, այսպես ասեմ, մեր վարչական սահմանում Հանրապետության Հայաստանի, ես կառուցողական եւ գործընկերոջ մակարդակում միշտ պատրաստ եմ համագործակցելու եւ գնահատում եմ, որ մենք ամենայն դեպս քաղաքական այդ առումով խնդիր չունենք, մեր երկիրը, մեր համայնքը ծաղկացնելու, զարգացնելու։ Այսինքն իշխանության բոլորը երկուսից նպատակն է լավ Հայաստան եւ լավ Ալավերդի ունենալը, չի։ Ես մի շատ հետաքրքիր հարց, որ գիտեք, ինչի ընդրությունները մարդիկ 3 տարի առաջ արդեն հարցում են, հա, այդ դեմել ուղղ պետնացություն, ես ուղղակի ուզեի նման ու պատրաստում եմ նորից առաջադրվելու։
Չասեմ հարցը ժամանակ կվրեպը, բայց համենայն դեպս հարցը ժամանակ ինչի դեռ, ես մի բան գիտեմ, գոնե վերջի մի 25 տարին ես հաճույք եմ ստացել իմ ժողովրդին ծառայելով կամ իմ երկրին ծառայելով, եւ ես անկախ նրանից իմ ժողովուրդը երբ եւ որտեղ կտեսնի, որ ես պետք է ծառայեմ իմ հայրենիքին, իմ ժողովրդին, ես միշտ պատրաստ եմ մնալու ծառայելու։ Ես այդ պաշտոն բառի մեջ պարսկերեն թարգմանությունն եմ տենում, դա ծառայող բառն է, ծառայել բառն է, եւ դա պաշտոն, որպես այդպեսին ես չեմ ընկալում։ Ինձ համար ես աշխատել իմ ժողովրդին ծառայություն, իմ երկիրը շենացնելու նողված միջոցառում իրականացնելն է։ Ինձ որ ինձ համար դա օրակարգային սեղանի հարց չի ամենայն դեպս։ Բարի պարոն Խեչումյան, շնորհակալ եմ մեր այսօրվա այս հանդիպման համար։ Շնորհակալություն պարոն Խեչումյան բաց քննարկման տաղավարում գտնվելու համար, հյուրընկալվելու։ Ինչ կկամենայիք վերջում։ Ես եմ շնորհակալ, կկամենամ, որ մեր հարաբերությունները այ միշտ այդ բաց ու գործընկերային լինի։ Շատ ուրախ կլինեմ, որ մենք անընդհատ մեր խնդիրների մասին խոսենք, որովհետև խնդիրները թաքցնել է, խնդիրների լուծման չի ենթադրվում։ Ի մեր համայնքի ազգաբանակցությանը կխնդրեմ, կոչկանեմ, որ համենայն դեպս մենք ենք կառուցելու մեր տունը, մենք ենք մեր տան տերը, և հոգատար ու ազնվիրաբար աշխատանքի արդյունքով ենք այդ տունը կառուցելու ու միասնաբար ենք կառուցելու։ Դրա համար կոչ կանեի բոլորով միշտ, այսպես ասեմ, մեր համայնքին զարգացման ուղղված բոլոր ծրագրերին համամասնորեն մասնակցենք, համամասնորեն որոշման կայացմանը մասնակցենք, և նաև ինչու՞ չէ, նաև մեր որոշումները կյանքի կոչելուն մասնակցենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն այսօրվա իմ հյուրն էր Ալավերդի համայնքի ղեկավար Սասուն Խեչումյանը։ Ինչ հանդիպում։